Անցել եմ մի փոքր, ուզում եմ ամփոփեմ եմ դիտված մարտամիսը, պետք է ասեմ, որ այս մարտը ամենատաք մարտերից մեկն էր մեր 2018 թվականից հետո, ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր էր 4-5 աստիճանով, տեղումները արդեն ասեցինք, որ նորմային մոտ է, առանձին հատվածներում ավել, և սպասվող ամսի 31-ի ցիկլոնից հետո շրջանների մեծ մասում կլինի տեղումների քանակը նորմայից ավել։ Բարձր ջերմային ֆոնով դիտված, պայմանավորված մարտին Արարատյան դաշտում արձանագրվել է ծիրանենու 18-ից 20 օր ավելի շուտ ծաղկում բազմամյա միջին ժամկետի հետ համեմատած։ Հիմա ինչ վերաբերվում է առաջիկա օրերի կանխատեսումներին, մեր երկրին սկանդինավիայի շրջաններից մոտենում են արկտիկական ցուրտոթային հոսանքներ, այդ արկտիկական ցուրտոթիներ հոսքը արդեն մեր հանրապետությունում սկսվել է, դրան հիմա առաջին արձագանքել են հանրապետության հյուսիսային մարզերը, Շիրակը, Լոռին, Տավուշը, Արագածոտնը, Կոտայքի լեռնային գոտիները, որտեղ արդեն այսօր երեկվա համեմատ առկա է ջերմաստիճանի նվազում 10-ից 12 աստիճանով Շիրակում, Լոռիում, Արագածոտնի և Կոտայքի լեռնային առանձին շրջաններում, այս պահին առկա են տեղումներ ձյան տեսքով։ Վաղը այդ ցիկլոնի ուժը կտրուկ մեծանում է, ընդ որում այդ ամենամեծ ուժգնությունը, ամենամեծ թափը դիտվելու է վաղը երեկոյան ժամերին, ավելի շատ 4-ից հետո, և արդեն, եթե այսօր տեղումներ սպասում ենք հանրապետության առանձին շրջաններում, ապա արդեն վաղը կեսօրից հետո դեպի երեկո տեղումներ սպասվում են հանրապետության ողջ տարածքում, տեղումները լեռնային և նախալեռնային գոտիներում գտիտվեն ձյան տեսքով, և միայն հանրապետության շատ ցածրադիր հատվածներում, ինչպես Տավուշի հովտային գոտիներն են, Սյունիքի հովտային գոտիները, ցածրյան և ծնախարն անձրևի տեսքով։ Այդ արկտիկական ցուրտոթային հոսանքների ներթափանցման պայմանավորված այսօր ցերեկային ժամերին ընդհանուր առմամբ միջինացված ջերմաստիճանը կիչնի 5-ից 6 աստիճանով, ևս 6-ից 8 աստիճանով ջերմաստիճանի կանխատեսում ամսի 31-ին, որը կլինի և գիշերային, և ցերեկային ժամերին, և ամսի 31-ի լույս ապրիլի 1-ի գիշերը ջերմաստիճանը կնվազի ևս 4-ից 6 աստիճանով։ Արդյունքում ամենացածր ջերմաստիճանները հանրապետության նախալեռնային գոտիներում, որոնք գտնվում են 1200-ից 1500 մետր բարձրության վրա, և որտեղ առանձին հատվածներում նույնպես առկա է որոշակի պտխատումների ծաղկում, ամենացածր ջերմաստիճանները գրանցվեն մարտի 31-ի լույս 1-ի գիշերը օդում, այստեղ սպասվում է մինչև մինուս 2-ից մինուս 4 աստիճան, իսկ ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ։ Այս հատվածներում, ինչպես նշեցի, տեղումները կանխատեսվում են ձյան տեսքով։ Ինչ վերաբերվում է Արարատյան դաշտին, Արարատյան դաշտում ամենացածր ջերմաստիճանները սպասում ենք ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը, լուսադեմին 5-ից 7 ընկած ժամանակահատվածում, օդում սպասում ենք մինչև որ ջերմաստիճանը կիշնի 0-2 աստիճան, հողի մակերևույթին մինչև մինուս 2, մինուս 3 աստիճան։ Ապրիլի 2-ի ցերեկվանից սկսած այդ արկտիկական օդային հոսանքները նահանջում են, իրենց տեղը զիջելով հարավարևմուտքից մերձավոր արևելքից ներթափանցող արևադարձային տաքոթային հոսանքներին, և ապրիլի 2-ի ցերեկվանից սկսած մինչև ապրիլի 4-ը ջերմաստիճանը որքան որ իջել էր, այդքան էլ կբարձրանա, այսինքն ապրիլի 4-ին արդեն մենք հանրապետության հովտային գոտիներում, Արարատյան դաշտում և մայրաքաղաքում ցերեկային ժամերին նորից կարձանագրենք մինչև 20-ից 22 աստիճան տաքություն։ Հանրապետության առանձին հատվածներում այսօր մասնավորապես Գեղարքունիքում, Վայոց ձորում, Սյունիքում, իսկ վաղը հիմնականում Արարատյան դաշտի առանձին հատվածներում սպասվում են նաև քամուշ գնացում, պոնկումները մինչև 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Շնորհակալություն, պիտի խնդրեմ նաև ձեր հորդորը գյուղատնտեսներին և օդի ջերմաստիճանը, որ այսպիսի նվազում են կարձանագրում, ինչ անեն, Սովորաբար մեզ մոտ որպես պաշտպանելու միջոց ծխահարման պրոցեսն է ընդունված, բայց այս դեպքում նախալեռնային գոտիների մասին է խոսքը, մենք այդ գիշեր, երբ որ սպասում ենք այդ ամենացածր ջերմաստիճանները մինուս 2, մինուս 4 աստիճան արկայն լինելու տեղումներ, իսկ Արարատյան դաշտում ամսի 1-ի լույս 2-ի գիշերը ճիշտ է տեղումներ չկան, բայց նորից եմ կրկնում, դա տևելու է շատ կարճ, ընդամենը 2 ժամ, առանձին
գյուղատնտեսներ կարող են ընդամենը ծխահարել։ Այսինքն որտեղ որ իրանք արդեն զգացվում է, որ մոտենում է 0-1 աստիճանի, այդ ժամանակահատվածից սկսեն ծխարել, դա սովորաբար կլինի լուսադեմին 4-ից սկսած 5-ից։ Նախալեռն ամենաբարձր նախալեռնային շրջանն է, նշեցիք, որ ամենացածր ջերմաստիճանը լինելու, կթվարկեք, խնդրեմ, որ տարածաշրջանն է ավելի շատ ռիսկ։